Եվ այսպես ուշադրություն Հայաստանի չօգնած Ղազախստանի նախագահը առիթը բաց չի թողնում եւ պարբերաբար շնորհակալություններ է հայտնում Հայաստանի գործող իշխանություններին իրեն այս դժվարին պահին աջակցելու համար։ Այն դեպքում երկինքը չէր աջակցել, հրաժարվել էր, պատճառը բանել էր, որ դիմում չկա, գրվածք չկա, բանավոր խոսք չկա, ոչինչ չկա, հապկին դիմելու անհրաժեշտություն չկա, մի խոսքով գնացեք ձեր հարցերը ադրբեջանի հետ, ինքներդ լուծեք, մենք այստեղ հայ-ադրբեջանական կոնֆլիկտի լուծողները չենք։ Հիմա ինչ պատասխանատվության տակ է մտել Տոկաևը, Ղազախստանի նախագահը։ Նա պատասխանատու է Ադրբեջանի համար, որ Ադրբեջանը եթե խախտի հրադադարը, այդ դեպքում արդեն Ղազախստանը պետք է Ադրբեջանին, իր սիրելի Ադրբեջանին նախատի եւ ասի, որ Հայաստանի սահմանների պետք չէ կրակել։ Իսկ եթե Ադրբեջանը շարունակի, ապա պետք է նա դիմի պատժիչ գործողությունների։ Այդ ինչպես ստացվեց, որ Ղազախստանում բռնում են թուրքերի ահաբեկիչների, մարդիկ, ովքեր որ եկել են Թուրքիայից Ղազախստան մի քանի օր առաջ ու հայտնվում են արդեն ցույցերի մեջ, ակտիվ գործողություններ են անում ու ձերբակալվում, այդքանը բացահայտվում է։ Թուրքիայից եկած մարդիկ, իսկ սրանք Թուրքիայի համար ամեն ինչի պատրաստ էին, Հայաստանին էլ մերժեցին։ Չնայած նրան, որ Հայաստանի 100 խաղաղապահները Ռուսաստանի 3000 խաղաղապահների դիմաց ոչինչ են, այսինքն գործողություններ չեն ծավալելու այնքան, ինչքան ռուսները, եւ շատ լավ է, որ Հայաստան քիչ խաղաղապահ է ուղարկել, փոքր երկիր ենք, չունենք ռեսուրսներ, եւ դեռ մի բան էլ հապկը պետք է մեզ աջակցի, մենք ենք հապկին աջակցում, սա հայտարարությունը, նախ Հայաստանի իշխանությունն այնքան թույլ գտնվեց, որ այս ամենի չկարողացավ բացատրի, անգամ ժամանակ երևի չեն տվել Հայաստանի իշխանություններին, ինչ որ բան ասելու հելուր մնաց բացատրություններ լինեն։ Պուտինը ասել է, Ղազախստանում պետք է մտնի հապկի զորքերը հրատապ, եւ հրատապ այդ որոշումը կայացվել է։ Փաշինյանն էլ այդ որոշումը կայացնողն է եղել, ասում է, մենք եկել ենք հապկը աշխատեցնելու, նման բան չկա, Հայաստան այդքան ռեսուրս, այդքան հաստատական ղեկավարություն չունի, որ կարողանա հապկը աշխատացնել։ Հապկը աշխատացնում է Ռուսաստանի Դաշնությունը, այդ նույնը Ղազախստան, այդ նույն Բելարուսը, մնացած մանր երկրների դեմ, եւ հապկը ստեղծել են իրենց սեփական իշխանությունը պահելու համար։ Երկրներում ներքաղաքական բախումների առիթով իրենք օգտագործում են հապկը, բայց այդպես չէր կարող Ղազախստան մտնել հապկ բանակը, եթե դա ստեղծվել է երկրի սահմաններ պահելու համար, այլ ոչ թե ցուցարարներ ջարդելու։ Այդ դեպքում ուրեմն մարտի 1-ին կարող էր Հայաստան մտնել նույն այդ հապկի զորքերը եւ ջարդեին ժողովրդին։ Այդ դեպքում 2018 թվականին կարող էր Հայաստան մտնել հապկի զորքերը եւ ջարդեին ժողովրդին, որովհետեւ հապկը ստեղծվել է հենց դրա համար, ու ժողովրդի բախտը բերել է, որ երկրի իշխանությունները չեն դիմել հապկին սեփական երկրի ներսում սեփական ժողովրդին ջարդելու համար։ Այս դեպքում արդեն խոսք չկա Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի մասին, նրանք որոշել են խնդիրները լուծել երկրի ներսում եւ ոչ թե օտար երկրների զինվորներ Հայաստանի Հանրապետություն մտցնելով, բայց Նիկոլ Փաշինյանը որոշեց, որ օտար երկրում ցույցերը պետք է հանդարտվի օտար երկրի զինվորների կողմից։ Սա էլ էր ուղղակի անհավանական որոշում, որովհետև մեկ մարդով, որ հեղափոխությամբ է եկել իշխանության, հիմա հակահեղափոխական որոշումներ է ընդունում, չնայած կրկին ասում ենք, որ ընդունել չընդունելու հարց չի դրվել, միանգամից դրվել է հարց, թե որ երկինը ինչքան զինվոր պետք է մտցնի Ղազախստանի տարածք ցույցերին դիմակայելու համար։ Եվ այսպես ուշադրություն հրապարակվել են առաջին կադրերը Ղազախստանը մեկնող հայ զինվորականներից։ Զինվորականները Ղազախստան են մեկնել հայկական բանակի համազգեստով, իրենց հետ տարել են նաև տեխնիկա, շտապօգնության մեքենաներ, անհրաժեշտ այլ պարագաներ, որոնք պետք կգան Ղազախստանում հակահաբեկչական գործողություններ ծավալելու համար։ Հապկի գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը հայտարարել է, որ հապկի զորքերը Ղազախստանում կարճ ժամանակ կմնան, հույս հայտնելով,
որ դեպքերը կսկսեն վերանալ Ղազախստանից, այլևս ահաբեկչական ոչինչ տեղի չի ունենա և զորքերը այլևս անդրիք չեն ունենա և կվերադառնան իրենց երկրներ։ Չնայած նրան, որ Ղազախստանում ընթանում են իրադարձությունները, բայց կարելի է արձանագրել հետևյալը, որ Ղազախստանի իշխանությունները իրենց ավելի վստահ են զգում այն պայից, երբ Ղազախստան է մտել ՀԱՊԿ-ի զորքերը։ Կան տեղեկություններ, որ ինչ-որ գործողություններ է սկսվել Նազարբաևի նկատմամբ, և ըստ տեղեկությունների նրա եղբոր որդին արդեն իսկ կալանավորված է։ Այս ամենի չտեղի էր ունենում ընդեմ Նազարբաևի։ Նազարբաևը հեռացվեց նախագահի պաշտոնից դեռևս 1 տարի առաջ, նշանակվել էր այլ պաշտոնի, որը կապված էր անվտանգության հետ Ղազախստանում։ Հիմա էլ հեռացվել է այդ պաշտոնից, և ընդհանրապես նա երկրում չէ, ըստ տեղեկությունների կամ ըստ կասկածների նա գտնվում է Դուբայում։ Լուսանկար է հրապարակվել նրա և Դուբայում մի քանի շեյխի մասնակցությամբ։ Այս ամենի չտեղի է ունենում Նազարբաևի կլանի դեմ, և մենք հասկանում ենք, որ այսօր Ղազախստանում մարդիկ այժում են պետական կառույցները, պատկերացրեք ինչքան զզված են եղել այդ պետական կառույցների աշխատանքից, խաբեությունից և մարդկանց նկատմամբ ոչ մարդկային վերաբերմունքից։ Այո, մարդիկ չարանում են, եթե նրանց չար են վերաբերվում, և այս ամենի չէր կարող սիրով և համերաշխությամբ լիներ, եթե Ղազախստանը չղեկավարեր մի մարդ, որը միշտ թաթախված է եղել կոռուպցիոն սկանդալների մեջ, այն էլ 30 տարի, իսկ հեռանալուց հետո էլ ոչ թե հեռանալ ընդհանրապես, այլ նշանակվել է 1 ուրիշ պաշտոնի, հետևաբար կրկին նա է երկիրը կառավարում, ուղղակի այլ պաշտոնին, այսինքն ձևական հեռացվեց նախագահի պաշտոնից։ Նրան հեռացնել ցանկացողները վանկարկում էին «պապիկ հեռացիր», քանի որ նա արդեն 30 տարի ղեկավարում էր Ղազախստանը և արդեն 80-ն անց է, Ղազախները ուղղակի այլևս այլ ելք չեն գտել, քան դիմել ուժի և շենքերի գրավմանը։ Իհարկե, այստեղ կան նաև ահաբեկչական միջամտություն, հնարավոր է ցուցարարների անվան տակ ի հայտ են եկել թալանչիներն ու ահաբեկիչները, դժվար թե ցուցարարները, որոնք բողոքում էին գազի գնի թանկացման դեմ, դուրս գային և փորձեին սպանել ոստիկան ներին գլխատել, թալանել խանութներ, գրավեին շենքեր ու այն հրկիզեին, չէ՞ որ պետական կառույցները կառուցվել են ժողովրդի փողերով և հետագայում վերանորոգվելու են կրկին ժողովրդի փողերով, չէ՞ որ ինչ իրենք վնասեն, իրենց գրպաններից են դահատուցելու, ինչ իրենք թալանեն, իրենց գրպաններից են այդ թալանը վերադարձնելու։ Այդտեղ տրամաբանություն չկա, եթե իրենք դուրս են եկել այլ երկրում ապրելու պահանջի, այսինքն ավելի լավ Ղազախստանում, դժվար թե իրենք ոչնչացնեին Ղազախստանի պետական կառույցները և խանութներն ու սրճարանները թալանելով դրանք։ Այլ տրամաբանություն կարելի է ստեղ փնտրել, դրա համար էլ ՀԱՊԿ-ը մեկնեց Ղազախստան, թե արդյոք կարճ ժամանակով են մեկնել զորքերը Ղազախստան, այս տեղեկությունները չի կարելի